Հետո մտածեցի, մենք ինչի տերենք, միթե ամեն սուրճի հետ հապալասով մաֆին վերցնենք, մեր մեկը երկուս չի դառնա։ Արի տան պայմաններում պատրաստ եմ, փորձեմ գոնե մոտենալ այդ համին։ Հիմա ինչքան է ստացվել, իմ կարծիքով սա ավելի համեղ է։ Ձայնիս վրա մեկն է կա, մյուսը քնած է։ Հիմա ինչ է պետք։ Թթվասեր եմ վերցրել։ Հա, օկնողներ արքան է լինելու։ Ձու է լինելու, շաքարավազը պարտադիր, մի քիչ համեմում եմ, դարչին եմ դնելու, մեխակի փոշի ու մի հիլ, ավելի ճիշտ մի սերմը կդնեմ, գիտեք մեջը, չէ սերմը չի, սա երևի, չգիտեմ ինչն է, սերմերը մեջն են, նայած ինչ չափի, երևի 6-7 հատիկ սերմ, որ տրորեք, համը լավ կլինի։ Փխրեցուցիչը պետք, սոդա պետք չէ, ու վանիլն է պարտադիր լինելու, ալյուրը առանց ալյուրի չի լինի, կարակը սառը վիճակում, ու հապալասը սառնանից կբերեմ, ինչ մնացել է, այդքանով ենք պատրաստում, հա։ What are you making? Blueberry muffin. Blueberry. Պահել եմ, այսօր բերեցի, սիրուն, փորձեցի պահել, մինչև պահում էի, բեկի աչքն ընկավ, լացեց տվեցի մի քիչը կերա, մնացածը պահել եմ, որ բլուբերի պատրաստենք։ Հիմա ինչից ենք սկսելու, հարցնելու եք, չորերն եմ իրար խաղելու, մաղ վերցնեմ, մաղով անցկացնեմ, հա, աղը չեմ ասել, չէ, աղը միշտ դնում եմ։ Այո, կպահենք, որ արքան վաղը գնումա, ինչ է, էքսկուրսիա ենք, չի ասում, field trip են գնալու, մի հատը հետը տանելու ա, այդ մի հատը չենք կարող ուտել, հիմա ինչ ենք անելու, շաքարավազը կլցնեմ, ալյուրը, փխրեցուցիչը աղուրը, մի պտխունց աղ եմ բունում պարտադիր, salt guy, բայց քիչ կլցնես, ես քո իմացածը չի, մի քիչ, այո, թապտուր, թապտուր, ապրես, մի հատ էլ, երի երեք քարորդ թեյ գտար, լավա, ես այսպես, բանդին ինձ մոտ ես անգամ չորն է, փոշին, իմ նախ ընտրած տեսակը չի, բայց սա ունեմ կոգտագործը մինչը վերջանա, այդպես ուրիշ, մի լավ թեյ գտար փխրեցուցիչ եմ դնում, լավ ասացս, լավ նկատի ունեմ, լավ, որ ասում եմ, լավ, ուրեմն լավ, հիմա ալյուրն էլ դնեմ, էլ չեմ մաղի, կտամ հենտես խարին, ինչն ենք մորացել, հա, համեմունքներն էլ դնում, պտխունց, պտխունց ամեն ինչից, պարտադիր չի չափելը, հա, մի ռոպե, հիմա կեզ կտար կտամ, դու արզբաղվի, պտխունցները լցնեմ, գտալի ծայրով, մեխակի փոշին եմ ավելացնում, գիտեք ուրիշ ինչ մշնկույզ էլ կարող եք դնել, քերև մի քիչ, շատ լավ համ է տալիս, դարչինը, այսպես կանեմ դարչինը, ու սա պետքի կոտրեմ, տրորեմ, սա էլ անել, անցնենք թացերին, մի քիչ խառնի, հետո պետք հատաս մաման խառնի, կարակը կտրատելու եմ, չորի հետ խառնեմ, հիմա թացերը կհավաքեմ, թաց ասասեմ, ձուն է ու, լավիրանուվան եմ, ու թթվասերը, սրանք էլ իրար հետ կխառնի, մեր խառնուղը, հիմա դու վերցրա ես դու խառնի, տղես, մաման ուրիշ բան պետք անի, ես էլ կարակը ես կտրտիչով, կարող եք դանակներով իհարկե անել ու կարտադի պետք է սարը լինի, կարակը կկտրատեմ, կխառնեմ, իրար կմիացնեմ, աճիս հապալասներ եմ սրա վրա ավելացնելու հետո թացերը, ու ջեռոցը 190 աստիճան, հիմա դնեմ, որ շատ արագ է լինելու,
սատ օգտականա, ու բնական է, եթե մաֆին է, մաֆինի այս երկացներից է պետք, թուղթը հիմա կդնողը, թուղթ դնողը հիմա թղթերը կշարի, այդ էլ այդպես, հիմա կարակը կտրատեմ, լավ խառնի, տղես որ ձուն լավ հարգի, բայց ամեն ինչ մեջը մնա համել, շատ համով, ադու սրանք շատ է սիրում, արնակ նգա շատ սիրում, բայց առանց հապալասի, ու կիտրոնի կեղևն ենք մորացել, արկա, սպասի միատեր կիտրոնի կեղևքև է, ու պարտադիր չէ կիտրոնի կեղևը, բայց շատ լավ համ է տալիս, ընդհանրապես հապալասնու կիտրոնի համը իրար հետ շատ լավ է, Հառնի համետ կստանվես, հելը Հառնի, ասմը որ հերիք, ասա երբ հա հերիք Հառնը, տեսեք կտրոնը, կարող եք նարինջ էլ կերել, հիմա այս կտրտակը սկավելացնեմ, ու ենպես եմ Հառնելու, որ այսպես հատիկավոր զանգված լինի, չեք տրորելու, Ապոտ չի գալիս, թտված էր հոտա ու ձու թտված էր, լավ հոտ չսպաս էր. Ես է վայն։ Սրանից է շատ լավ հոտ գալիս, տղես, հոտն ու համը ես տեղա։ Ուզում ես հոտ կաշես։ Բայ, այդ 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 ա� Այսպիսի զանգված պետք է լինի, հատիկներից մի վախեցեք, չպործեք շատ տրորել, տրորել, այս հատիկները հետո թխվելիս հալվելու են կարակի հատիկները, ու խմորի մեջ թեթևություն, պապկություն են մրցնելու, ենպես որ կարևոր է, հիմա գնամ հարսին բերեմ, բացել եմ այս, այսօր կեր, մեծ էր կեր, մի քիչ թացոտ աս, բասի մի վարգան, թե տեվակի չորացնեմ, ախր մեր երեխեքը, եթե մի բան սիրում են, նշանակություն չունի, նշանակություն չունի, ինչքան, ինչքան կա, իրանք ինչքան կա, այդ կանը կուտեն, են ուրել ախր իսկական ժամանակն է, լուս դու գիրես ինչ կանես, սիրտիկս, սրանք դիր մեջ է, երկու-երկու դիր, հա, մի հատ էլ դու դիր, լուսին ուզեց խառնի չտվեցիր, հիմա լուսինին բան եմ տալիսանի, ասում ես ես անեմ, երկու Նայ, դու պետք այրան սովորացնես, որ դու տալիս ես, ինքը կեզանից կարողը մի գուծ ես սովորի, որ տալը ճիշտա։ Հալայն ուղոք էլ։ Ասմա ես փոքր երեխայն։ Շատ լավ դիպես փոքր երեխայն։ Հիմա հապալասնել տլծնեմ։ Մի ամբողջ տուքը դնում եմ, կարծեն 250 գրամը, շատ եք սիրում, շատ կտնեք, սարեցրացնել կարող եք օգտագործել սարցարանի, բայց չհալեցնեք, հենց այդպես սարը սարը կավելացնեք, մի ատել էսպես կխառնեմ, Արքաջան հերի կխառնես, լավ ատղես, ու թացնել կավելացնեմ, ավելացնեմ թացին, որ կլորով ավելի Քրոքյու, էկսը քրոքյու, այն յամի, այո, ու ասեն թեթևակի կխառնեք, մինչև համարյա դարնա համասեր, էլի առանց տրորելու, ուզում ենք պապուկ, թեթև, համեղ բան ստացվի, դրեցի լուս, հիմա մի հատել խառնեմ, չեմ ուզում տղես հերի կարդ Մի բան էլ թողեք մաման անի, հիմա հարցնելու եք, ասեք ու եք հեղն է ճամ, Ստարբաքսի հապալասով մի վրա ստրուս էլ կա,
Եսա ստրուսելին ենք հասնում, սարը կարակով պետք է պատրաստենք, կսպասի, սրանք ավելացնեմ ու ստրուսելին էլ վրան։ And wait until they bake. Ինչ? And wait until they bake. Հա, ու սպասելու եք մինչև թխվեն ասումա, երիտասարդն ասում է։ Yeah, what happens if you don't? Ինչ է, հում հում խուտեք։ Yeah, we'll have to restart. No, not now, because we're doing it right. I'm following the recipe. And I'll tell when 8 minutes left. Հա, դուք ասես, ես մեկը մի քիչ բուջուրի կալինելու, երևի հապալասը, որ պակ ասեր, բայց կուտվի կգնամ։ Հիմա ինչ եմ անելու, ես նույն ամանին եմ, որպեսի աման չկեղտոտենք։ Ստրուսելը, մի ճաշի գտալ, ինչ ես անում տղես։ Okay, ուզում ես մոտիկ նայես։ Okay, ամեն մեկից, ով, շաքարակագույն շաքարավազը։ Մի ճաշի գտալին մոտ։ Կոմ մեկ քարորդ բաժակ։ Քաճակ ու տանում, ա։ Մի քիչ էլ հա, ինչ իր անունը, մի քիչ էլ ալյուր։ Եթե երկուսը թեթևակի իրար կխառնեմ, ու մի 10-15 գրամ էլ կարակ, մանր այսպես պատառաքաղով կտրորեմ, էլ այդպես հատիկներ եք ուզում լինի, սովորական ստրուսել է, մի քիչ էլ դարչինչ ավելացնենք, ավելացնենք, որ ասում եք ավելացնենք, ստրուսելը շատ համեղ է դարչնով, այսպես կարակն էլ վերեմ խառնեմ, վրաները շաղտամ ու դնեմ թխվի։ Չապերը մանրամասն բաղադրատոնսը կգրեմ, ինձ մոտ դեռ թղթի վրա է, նախանցած տարեմի վրա։ Արագ-արագ գրել եմ, մանրամասն էլ շատ չեմ գրել, մոտավորապես հասկանում եմ ինչ, արդեն տարերը թրչվել է, ինչ հայվել, դարձել է անտիկ բաղադրատոմս, բաղադրատոմսի հողումը տեսանյութի ներքևում է լինելու, ինչպես միշտ, պատրաստը, պատրաստը անջատեցիր, անջատել եք, հիմա սրանք եք վրան աչկա չապով, ավան տալիս, այսպես, ու թխվելու է մոտավորապես 28 րոպե, կամ մինչև անուշ ոսկեգույն, կամ մինչև չոպը, որ փորձեք մտցնել, 4 դուրս գա, փորձեք մտցնել, ինչ կա փորձելու։ Թխեմ, սուրտ կդնեմ, վերադարում եք, ես կողքերը եթե ցավցել եք, եթե վակի մաքրեք, որ չթխվի վառվի, բերչ, կենտրոնում եք թխելու բնականը, արկաճան դրս ստա հերու տաս։ Վարենք, որ չմ ուրանակ, ժամն էլ դնեմ, 28 րոպ, գնաց, այլ, մի հատ ապսետուս ուզետամ, հանի դեր մաֆինները պահպանվել են, մի քանի հատ դեր կամ, նոր ենք սկսել, տակ-տակ չդիմացանք, համ տեսեցինք, դե տուր հա, հա սրա մեջ դիր, ինչ համեղ աստաց, ապսոս քիչ ա, ոնց էլ քիչ լինի։ Մի հատ էլ ձեզ ցույց տամ, մի չուկն ու փափկությունը, հուսով եմ գերևա, ինքան նուրբ մաֆին ա ստացվել, զգացվում ա չէ, որ փուլ ա գալիս, ինչի եմ սենց պճացնում, ավել նա արագարակ ուտեմ, տանում ես հիմա ես գնում, իր ամանն էլ պետք է տանես, արդես հարևանի ամանով այն թխել, երի դա ամար այդքան համեղ ստացվեց, ջերի ամանով, ինչ
ինչի մասին է հիսելություն։ Հա, ուսա թեյի թխվածք է իմ կարծիքով, այս գեղեցիկ բաժակով էլ պետք է թեյը խմբի։ Համով, համով, շատ համեղա։ Անարդար բանա չէ, որ վնասակար ուտելիքները այսքան համեղ են, բայց մեկ-մեկ կարելի է, որ սիրտն ուզում է, մենք էլ հնազանդվում ենք մեր սրտին։ Բաղադրատոմսի հղումը, մանրամասն բաղադրատոմսը բլոգում կգրեմ, հեղինե.com-ում, հղումն էլ տեսանյութի ներքևում կդնեմ, հուսով եմ կպատրաստեք, կհավանեք, ու եթե ձեր Instagram-ի էջում իմ բաղադրատոմսով մի բան եք պատրաստում, թագարեք, կգամ կտեսնեմ ինչպես է ստացվել։ Ես էլ էսպես շաբաթօրը ուղիղ եթեր է լինելու Լոս Անջելեսի ժամանակով առավոտյան 11-ին։ Չգիտեմ ինչ ենք ուտելու, խմելու, բայց հաստատ հանդիպելու ենք, կտեսնվենք։ Ես մտել եմ ուտելու, մնացածը արդեն ով ուզում է։ Ծամել է պետք չի, վրան խրթխրթանեմ, միջուկը հալվում գնում է, անատամի ուտելիք։ Համով է։ Շողուն կնգշանքնեմ հիշ, իմ նուր մատները տարապում ծավով, դառնում են այնպես կնգուշ ու վայրիշ։